Առաջին անգամ ոչ թե նշանակում, այլ ընտրություն Շիրակի պետական համալսարանում ռեկտորի ընտրություններն աննախադեպ որակվեցին։ Ուսանող, դասախոս, հոգաբարձուների խորուր, պաշտոնի հավակնորդներին հարցեր տալու և զարգացման ծրագրերին ծանոթանալու հնարավորություն ունեն բոլորը։ Մինչ այդ հոգաբարձուների խորուրդը որոշում է, ովքեր կընդգրկվեն Շիրակի պետական համալսարանի ռեկտորի թեկնածուների շարքում։ Հավակնորդները 3-ն էին, սակայն հոգաբարձուների խորհրդի որոշմամբ Մանուշ Ակարապետյանի հայտը մերժվեց, պայմանավորված այն հանգամանքով, որ վերջինիս հանրային կառավարման և բարձրագույն կրթության ոլորտում փորձը անհրաժեշտ պահանջներին չբավարարեց։ Հավակնորդը բավարարում է այս պայմանին, որը կարդացի, հիմա չկրկնեմ նորից էլի։ Հանրային կառավարման ստաժի առումով ոչ, և բարձրագույն կրթության համակարգում վարչական աշխատանքի ստաժի առումով էլ նույնպես ոչ, որովհետև իր գործունեությունը վերաբերում է հանրակրթությանը։ Առաջինը բուհի զարգացման հնգամիածրագիրը Անդրանիկ Սարգսյանն է ներկայացնում հերթի ընտրությունն այբենական կարգով է կատարվել։ Անդրանիկ Սարգսյանը Շիրակի պետական համալսարանի մաթեմատիկայի, ֆիզիկայի և տեղեկատվական տեխնոլոգիաների ամբիոնի դասախոս է, տեխնիկական գիտությունների թեկնածու, դոցենտ, զարգացման ծրագրում առաջնայինը նորարարական գաղափարներն է դրել, մասնավորապես տեղեկատվական տեխնոլոգիաների ոլորտի զարգացումը։ Առաջին հարցը, որ հետաքրքրեց հոգաբարձուների խորհրդի անդամին, ֆինանսական խնդիր ների հետ է կապված, բուհը ֆինանսական ճգնաժամի մեջ է և ռեկտորի առաջին առաքելությունը այդ խնդրի կարգավորումն է։ Հետևել եք, թե այս ընթացքում ինչ փուլում է գտնվում համալսարանը ֆինանսապես և լուսման ինչ ուղի ներգիտեք, կարող եք պատկերացնել։ Այո, հետևել եմ, ես հատուկ ի սկզբանե վերլուծություն չկատարեցի անցած ուղու ներկայ իրավիճակի մասին, ի ցույց չդրեցի այն հիմնախնդիրները, որոնք առկա են, քանի որ ամեն օր ես շփվում եմ այս համասանի հետ, քաջատեղյակ եմ իրավիճակի հետ, տվյալ պարագայում ես մտածում եմ այն ուղիների մասին, որոնցով կարելի է այդ բոլոր բացթողումները շտկել։ Ինչ եք մտածում, ինչպես եք էլի կառավարելու, որպեսզի նախ դեֆիցիտը վերանա։ Պարզ ասած, ասենք ժամանակին ուսանողների թիվը եղել է շատ մեծ, վարչական ապարատը եղել է փոքր, փոխվել է հակառակ ուղղություններով, լուծումը ինչ է լինելու, այսինքն վարկերով փակել է պետք է դա ողջ հետո վարկերով փակել, ասեք էլի ձեր բացատրությունները։ Վարկային քաղաքականությունից ընդհանրապես ես խուսափում եմ, ավելի շատ ես մտածում եմ ստեղծագործ աշխատանքով այդ բոլոր բացերը լրացնել այս պահին, ուրեմն առաջին իմ քայլը կլինի այն, որ խորհրդակցեմ աուդիտորների հետ միասին, թող վերլուծեն։ Մյուս հարցը ռեկտորի թեկնածուի կուսակցական պատկանելիությանն է վերաբերում, նաև այն անձին, ով կանգնած է նրա թիկունքին, խորհրդի անդամները պարզաբանում պահանջեցին։ Նախկինում այո, հիմա ոչ, քաղաքականությամբ ընդհանրապես չեմ զբաղվում, հանրապետական։ Սահակ Մինասյանը ես ճանաչել եմ որպես կրթության վարչության ղեկավար, տեղից ես գիտեմ, Սահակ Մինասյանը ինձ ոչ ընկեր է եղել, ոչ մտերիմ է եղել, ոչ մի բան, գործի բնույթով։ 2019 թվականի մայիսին լրանում է Շիրակի պետական համալսարանի հավատարմագրման ժամկետը։ Եթե լիցենզիայի ժամկետը լրանա, ապա բուհը նոր լիցենզիա ստանալու խնդիր կունենա, քանի որ առկա պահանջները բավարարված չեն, խնդիրը, սակայն, զարգացման իր ծրագրում թեկնածուն չեր ներառել։ Մենք ունենք ընդամենը 2 ամիս ժամանակ, որն է ձեր այն ռազմավարական քայլերը, որ պետք է կարողանանք 3 տարվա չիրականացրածը իրականացնենք այս 2 ամսվա ընթացքում։ Հիմա դուք ինձ ներկայացնում եք եղած վերքերը, եղած վերքերը ես լավ գիտեմ, դնեմ էստեղ վերլուծեմ, թե այս տարիների ընթացքում ինչ ա եղել, Կիկոսի պատմությունը ես առաջ եմ նայել, մեկ էլ եմ առաջ տանելու։ Երկրորդ թեկնածուն Լուսինե Ֆլջյանը հավատարմագրման հարցը հասցրել ու ուսումնասիրել և ներառել է իր ծրագրում խնդիրները, թվարկում է հերթով կարգով։ 87 քայլերից 8 ուղղակիորեն կապված են լրացուցիչ ֆինանսական ռեսուրսների ձևավորման հետ, որոնք պետք է ապահովեին 2016-2020 թվականների և հետագա տարիների կայուն զարգացումը, սակայն դրանցից ոչ մեկը չի իրականացվել։ Չի իրականացվել դասախոսների վերապատրաստում և այլ գործողություններ։ Եվրասիա միջազգային համալսարանի օտար լեզուների և գրականության ամբիոնի պրոֆեսոր, բանասիրական գիտությունների դոկտոր պրոֆեսորը ծրագիրն ավարտեց հետաքրքիր նկարով, նախատեսում է բուհում առաջինը բարոյահոգեբանական մթնոլորտը փոխել միասնության գաղափարի ներդրմամբ։ Ոչ առաջին, ոչ երկրորդ նկարում իրականում անկում չկա,
երկուսն էլ վերելք են ուղակի իմ պատկերացմամբ, հա, երկուսն էլ վերելք են ուղակի մեկը շատ անձնական եւ անհատական եւ մյուսը ուղղորդված։ Պարզապես այս ճգնաժամի մեջ ես ուզեցա ասել, որ հավաքական ուժը ավելի մեծ ուժ է եւ մենք միասին համախմբվելով կկարողանանք դուրս գալ այս իրավիճակից, իմ նպատակը ուրիշ էր, բայց ձերն էլ իհարկե շատ ճիշտ է եւ ես և անհատի վրա եմ ուշադրություն դարձնում։ Ուշ երեկոյան տեղի ունեցավ ՇՊՀ ռեկտորի ընտրություն քվեարկության արդյունքում, սակայն մայր բուհում ռեկտոր չընտրվեց։ 6 քվե ստացավ Լուսինե Ֆլջյանը, 8 Զայնել Անդրանիկ Սարգսյանը։ Քվեաթերթիկներից 9-ը անվավեր էին։ Քվեարկությունը ճանաչվեց չկայացած։ Հեղինե Մանուկյան, Խաչատուր Գևորքյան, այսօր